75 խաղ, 14 գոլ, բազմաթիվ ասիստներ, հազարավոր հիշողություններ, որոնք հավերժ կմնան իմ սրտում։ Առաջին խաղս հանրապետականում, փոքր էի, 17 տարեկան, լավ չէի պատկերացնում ուր եմ ընկել։ Չէի պատկերացնում, որ հանրապետականն իմ տունն է դառնալու։ Հանդերձարանը նստատեղս, կողքիս խաղընկերները, առաջին գոլս, առաջին հաղթանակը։ Հետո Չեխիայի, Սլովակիայի ու Դանիայի հավաքականների նկատմամբ տարած հաղթանակներից մինչև ահավոր ցավեցնող պարտություն Դուբլինում։ Հետո թիմի ավակի թեֆ կապը, հաղթանակ ազգերի լիգայում։ Աներևակայելի հույզեր, փորձություններ, դժվարություններ, զվարճալի պահեր ու ժպիտ։ Ժպիտ, որը միշտ կլինի իմ դեմքին, երբ կխոսեմ Հայաստանի հավաքականից։ Հայաստան, Ուկրաինա, Հունաստան, Ղազախստան, Պորտուգալիա, Կիպրոս, ահա եւ ամբողջ ֆուտբոլային աշխարհագրությունս։ Նոր մարդիկ, ընկերներ, երկրպագուներ, որոնց միշտ շնորհակալ եմ լինելու։ Շնորհակալ եմ լինելու բոլոր ադմինիստրատորներին, մերսողներին, բժիշկներին, մեդիային, խոհարարներին ու տեխնիկական աշխատողներին, խաղընկերներիս եւ իհարկե բոլոր մարզիչներին, առաջինից մինչեւ վերջինը։ Բոլորից շատ բան եմ սովորել։ Հույս ունեմ, որ բոլորին տվել եմ ինձանից մի մասնիկ։ Շնորհակալ եմ նաև ընտանիքիս այս ընթացքում իմ կողքին լինելու, իմ ուրախություններն ու դժվարությունները կիսելու համար։ Սա անմոռանալի ճանապարհորդություն էր։ Ես չեմ կարող մի հոլովակում հայտնել իմ ողջ հիացմունքը ձեզանով, մեր երկրպագուներով։ Այս աջակցությունը, որ ես ստացել եմ ձեզանից, անգնահատելի է ինձ համար։ Այն չունեն սահմաններ։ Շնորհակալություն։ Իսկ հիմա ես կլինեմ ձեզանից մեկը, Հայաստանի հավաքականի ֆանատը։ Միշտ ցանկացած իրավիճակում, ցանկացած հաշվի ժամանակ։ Տասյոթ տարին երկար ժամանակ է։ Արդեն տղաս է սկսել զբաղվել ֆուտբոլով։ Ես հույս ունեմ, որ մենք կպահենք այս կապը, այն շրևացող կապը, որ միշտ եղել է մեր մեջ։ Ես հեռանում եմ որպես ֆուտբոլիստ, բայց մնում եմ ձեզանից մեկը։ Հույս ունեմ դեռ կտեսնվենք հանրապետականում։ Շնորհակալություն։